Աբրահամ, նայիր երկնքին և հաշվիր աստղերը, եթե կարող ես, ահա թե որքան է լինելու քո սերունդը։ Ես գրեթե 100 տարեկան եմ, ինչպես կարող եմ հայր դառնալ։ Սառան, քո կինը, որդի կծնի քեզ համար։ Դուք նրան Իսահակ կանվանեք, և ես կհաստատեմ իմ ուխտը նրա և նրա սերունդների հետ որպես հավիտենական ուխտ։ Այս երեկո ես զոհում եմ քեզ այս ողջակեզը, իմ Տեր, իմ Աստված։ Ապրես Իսահակ, միշտ ապիր։ Ամբողջ ուժով նետիր որդիս։ Ով ինչ ուժեղ տղա է, ապրես որդիս։ Աբրահամ, վերցրու Իսահակին, քո միակ որդուն, ում դու շատ ես սիրում, տար նրան Մորիայի երկիրը, և ես քեզ ցույց կտամ մի լեռ, որտեղ դու պետք է զոհաբերես նրան զոհասեղանի կրակի վրա։ Դու ուզում ես, որ ես զոհաբերեմ իմ որդու Իսահակին։ Ես ամենախիզախ սիմվոլն եմ ողջ գալակտիկայում։ Ջո, ես փախուսի մատնեցի նրանց։ Ես խվաստվելների զորքերի հրամանատար Կրասնով եմ։ Այո, և ինչ պետք է անեմ քո կարծիքով, այդ դեպքում փորձեք սա։ Մենք դեռ կհանդիպենք։ Վիրտուալ Բենդեր ընկերության հոլոին խաղահարները վակայելի է։ Այո, այն վերջացել է գրեթե բոլոր խանութներում, բայց հավատացնում եմ, քեզ մեր հանրախանութում այն վաճառվում է ամենացածր գնով, եթե իհարկե պահեստում դեռ մնացած լինի։ Ես խնդրել եւ աղաչել եմ մայրիկիս եւ հայրիկիս, որ գնային ինձ համար այս խաղին։ Քրիս, դու հասկանում ես, որ այնինչ ամենից շատ ես ցանկանում, նույնիսկ իրական չէ։ Սա ընդամենը դատարկ սաղավարտ է։ Դա ինչ է։ Ի նկատի ունես այդ ձայնը, որը պայթյունի է նման։ Իհարկե, արի գնանք այնտեղ։ Անակնկալ։ Ինչպես կարողացաք ձեռք բերել այն։ Ինձ օգնեց իմ գյուտարար ընկերով, աշխատում է Վիրտուալ Բենդեր ընկերությունում։ Շնորհակալ եմ։ Չգիտեմ ինչպես շնորհակալություն հայտնեմ։ Ես կասեի, որ քեզ մոտ շատ լավ է ստացվում։ Ողջույն Քրիս, ինչ վերաբերվում է խաղերին, ես մի քանի նոր լավ խաղեր էի բեռնում։ Ինչ կա այս սարքի մեջ, որ ես չունեմ, Քրիս։ Դե ընդամենը մեգա ուլտրա պայքարին, միջմոլորակային զոմբիների որոնումները, զրահապատ նինձաների հարձակումը, բիոնիկ ռոք խմբի ապստամբությունը։ Դրանք Բարև Դեբի, ինչ նորություններ կան։ Բարև Ֆիբի, լսիր, մեր բաժնում մի տղա կա, ով շատ ծանր վիճակում է եւ ամենից շատ նա երազում է այս նոր Holo 9 վիրտուալ խաղի մասին։ Մեր հիվանդանոցը հարեց ամեն ինչ նրա ցանկությունը կատարելու համար, բայց այդ խաղն անհնար է գտնել։ Որքան հիշում եմ, դու ասում էիր, որ Քրիսպինը ճանաչում է ինչ-որ մեկին Վիրտուալ Բենդեր ընկերությունից։ Օ, Դեբի, ցավում եմ, բայց ամուսինս արդեն խնդրել է իր ընկերոջը բերել Holo 9 խաղը Քրիսի համար։ Օ, լավ, ամեն դեպքում արժեր փորձել։ Շնորհակալ եմ Ֆիբի։ Համոզված եմ, որ մի բան կմտածեմ նրան ուրախացնելու համար։ Վայելիր խաղդ որդիս։ Ինչ է պատահել, Քրիս։ Չգիտեմ։
Իմ երազանքն իրականացավ, երբ ստացա այս խաղը։ Բայց ես չեմ զգում այն, ինչ իմ կարծիքով պետք է զգայի։ Գիր գրոցը։ Քրիս, ես գիտեմ, թե որքան թանկ է քեզ համար քո հոլոին նխաղը։ Այդ պատճառով ես կմնամ այստեղ եւ կհսկեմ այն, որովհետեւ գիտեմ դու չես ցանկանա, որ նրա հետ մի բան Մենք հասկանում ենք, թե իրականում ինչ հարաբերություններ ունենք տիրոջ հետ այն ժամանակ, երբ փորձվում ենք։ Գիզ, մենք որտեղ ենք։ Համաձայն իմ գեոզգայարանների մենք գտնվում ենք լեռներում հնագույն Քեբրոնի սահմաններից դուրս։ Ահա, եւ հազարավոր տարիներ առաջ իմ նոր հոլոին նխաղից։ Ինչու մենք հենց հիմա պետք է ճանապարհորդեինք Գիրք գրոցին։ Երեխաներ, դուք լսեցիք։ Որդիս։ Որդիս։ Տեսնես ինչ է պատահել այդ մարդուն։ Նա շատ տխուր է երևում։ Երանի ինչ որ կերպով կարողանային կօգնել։ Երևի նրա որդին հիվանդ է։ Հետաքրքիր է մոտակայքում ոչ մի բժիշկ չկա։ Գիրք գրոցը։ Ինչու այսքան շուտ։ Ջոյ, Գիզ, մենք պետք է ետ վերադարձնենք այս կենդանիներին։ Ես կզբաղվեմ դրանով, Քրիս։ Գնացինք։ Դե առաջ շարժվեք։ Վերադարձեք ձեր արոտավայրերը։ Գիզ, մենք հիմա որտեղ ենք։ Տարօրինակ է։ Իմ ժամանակաչափի համաձայն Գիրք գրոցը ետ է տարել մեզ մի փոքր ավելի, քան 1 օրով։ Ուզում ես ասել 1 օր առաջ այն դեպքից, երբ մենք տեսանք վրանի մոտ լաց լինող մարդուն։ Ճիշտ է։ Եվ իմ հաշվարկների համաձայն Կտրուկ շարժումներ չանեք։ Այս ավանակը կայծակի պես ուժգին է հարվածում։ Բայց ես ուժեղ եմ երկնային զինվորի նման։ Լավ կլիներ մի կողմ բախչեիք։ Չէի, կարծում որ այդքան արագ կփախչեիք։ Չես կարող ինձ բռնել։ Պետք է ավելի արագ վազես։ Ես սատկում եմ վերև, իսկ դու մնում ես ներքևում, միշտ ստացվում է։ Եվ այսպես անվաղ զինվորը եւս մեկ գերի է վերցնում իր հաղթական ճանապարհին։ Այս տղայի մեջ մի բան կա, որը ինձ շատ է դուր գալիս։ Օ, շատ լավ էր։ Շնորհակալ եմ ձեզնից, իմ նոր ընկերներ։ Ես Իսահակն եմ, իսկ դուք երևի հմուտ հովիվներ եք։ Մենք Իսահակ։ Հայրիկ։ Սիրելի որդիս։ Սա այն մարդն է, ով լաց էր լինում վրանի մոտ։ Կարծում եք նա այդպես անհանգստանում էր Իսահակի համար։ հիշեք, Գիրք գրոցը մեզ ետ է տարել ժամանակվա մեջ։ Երևի այն, ինչ այդքան վշտացրել էր նրան, դեռ տեղի չի ունեցել։ Իսահակ, այս ինչ է։ Սա կոչվում է հաշվիչ։ Հայրիկս է նվիրել ինձ։ Եվ ասել է, որ փորձեմ հաշվել երկնքի բոլոր աստղերը։ Հիանալի է, համակարգիչ մինչև համակարգիչները հայտնագործելը։ Համակարգիչ։ Ուշադրություն մի դարձրու։ Իսահակ,
Ինչու է հայրդ ցանկանում, որ իմանաս, թե քանի աստղ կա երկնքում։ Որովհետև մինչև իմ ծնվելը Աստված ասել է նրան, որ մեկ օր նրա երեխաները եւ երեխաների երեխաները կլինեն ավելի շատ, քան երկնքի աստղերը։ Եվ այդ դեպքը միակը չէր, երբ Աստված խոսեց քո մասին, որդիս։ Տարիներ շարունակ ես եւ Սարան սպասում էինք։ Աստված որդի էր խոստացել մեզ, բայց մենք սպասեցինք շատ ավելի երկար, քան կարծում էինք։ Իսկ հետո մեկ օր Տեր, Հաջորդ տարի ես դարձյալ քեզ մոտ կգամ։ Եվ քո կինը Սարան մի որդի կունենա։ Ինչու Սարան ծիծաղեց։ Նա կասկածում է, որ կարող է երեխա ունենալ տարեց հասակում։ Ես եմ Տերը։ Չկա ոչինչ, որ դժվար լինի ինձ համար։ Ես կվերադառնամ հաջորդ տարի խոստացված ժամանակին, եւ Սարան արդեն որդի կունենա։ Ես չծիծաղեցի։ Դու ծիծաղեցիր։ Ահա թե ինչու Աստված Իսահակ անվանեց ինձ։ քանի որ Իսահակ նշանակում է ծիծաղ։ Իսկ հիմա եկեք, ճաշելու ժամանակն է։ Լսիր, Ջոյ, կվերցնես հաշվիչս, որպեսզի վաղը հաշվես բոլոր ոչխարներին։ Իհարկե։ Դժվար է հավատալ, Ինչին է դժվար հավատալ, Քրիս։ որ պատահելու է այնպիսի բան, ինչի պատճառով Աբրահամը այդքան տխրելու է։ Այո, եւ մենք ոչինչով չենք կարող օգնել, քանի որ չգիտենք, թե ինչ է պատահելու։ Դե տեսեք, թե որքան հեռու գնաց իմ քարը։ Երևի գնամ ու մի քիչ արևի լոգանք ընդունեմ։ Եկ ինձ հետ, ես ցույց կտամ, թե որտեղից գտնել հարմար քարեր նետելու համար։ Դրանք այստեղ են, բայց մենք պետք է փորենք դրանք անելու համար։ Ավազ։ Ոչ։ Սրանք իսկականն են։ Գնացինք։ Սա ինձ դուր չի գալիս։ Ավելի լավ է ներքին ստուգում անցկացնեմ։ Աբրահամ, վերցրու Իսահակին, քո միակ որդուն, ում դու շատ ես սիրում, տար նրան Մորիայի երկիրը, եւ ես քեզ ցույց կտամ մի լեռ, որտեղ դու պետք է զոհաբերես նրան, զոհասեղանի կրակի վրա։ Իսահակ։ Որդիս, ուզում եմ, որ ինձ հետ գաս։ Ուր։ Կարող են նոր ընկերներս էլ մեզ հետ գալ։ Ես հիմա կարտնացնեմ նրանց։ Ոչ ընկերները չեն կարող միանալ մեզ։ Աստված հատուկ բան է խնդրել ինձանից։ Ես եւ դու պետք է մենակ գնանք։ Բարի առավոտ, Քրիս։ Իսահակ, այսքան վաղ ուր ես գնում։ Ես հայրիկիս հետ եմ։ Մենք բարձրանալու ենք լեռը Աստծուն զոհ մատուցելու։ Համոզված եմ, մենք կզոհենք մեր ամենալավ գառնուկներից մեկին։ Այս հաշվիչը այնքան լավն է։ Երեխաներ, որտեղ է Իսահակը։ Նա ասաց, որ գնում է հոր հետ Աստծուն զոհ մատուցելու։ Նրանք զոհաբերելու են իրենց գառնուկներից մեկին։ Բայց բոլոր գառնուկները այստեղ են։ Տարօրինակ է, չէ՞ որ այդ դեպքում նրանց տիպը պետք է մեկով պակաս լիներ։ Գիզմո, քեզ հետ ինչ է կատարվում։ Ինչ տարօրինակ է դարձել երեկվա արևի լոգանքից հետո։ Սա ինչ է։ Այ քեզ բան։ Սա նրա ավտոմատ ձայնագրության պահոցներից մեկն է։ Գիզմոն մշտապես գրանցում է այն ամենը, ինչ կատարվում է իր շուրջը 50 մետր շարավղով։ Աբրահամ, վերցրու Իսահակին, քո միակ որդուն, ում դու շատ ես սիրում, տար նրան Մորիայի երկիրը,
Եվ ես քեզ ցույց կտամ մի լեռ, որտեղ դու պետք է զոհաբերես նրան, զոհասեղանի գրակի վրա։ Ինչու Աստված այդպես ասաց։ Գնանք, մենք պետք է օգնենք Իսահակին։ Դե, որ ճանապարհով ենք գնում։ Այդ ճանապարհով։ Միգուցե այս ճանապարհով։ Հայրիկ, ահա կրակն ու փայտը, բայց ուր է գառը ողջակեզի համար։ Որդիս, մի մտածիր, Աստված կհոգա իր ողջակեզի գառը։ Տեր, ինձ ուժ տուր, որ անեմ այն, ինչ խնդրում ես ինձանից։ Լավ, միգուցե ոչ։ Լավ, ահա թե ինչ ենք անելու։ Որ ճանապարհով պետք է գնանք Գիզմո։ Այդ ճանապարհով։ Ուրեմն մենք դրալու ենք այս ճանապարհով։ Այո, լավ միտք է։ Հայրիկ, Որդիս, մի մտածիր, Աստված կհոգա իր ողջակեզի գառը։ ճանապարհով գնանք։ Եկեք ետ վերադառնանք։ Ժամանակ չկա։ Աբրահամ, Լսեք, Աբրահամ և Իսահակ, լսեք, Աբրահամ եւ Իսահակ։ Նա չի կարող լսել մեզ այս հեռավորությունից։ Եթե նրանք չեն կարող մեզ լսել, մենք գոնե կարող ենք նրանց տեսնել։ Աբրահամ, չդիպչես տղային և որևէ կերպ չվնասես նրան, որովհետև հիմա ես գիտեմ, որ իսկապես վախենում ես Աստծուց, դու նույնիսկ չխնայեցիր ինձանից քո որդուն, քո միակ որդուն։ Աստված էր խոսում Աբրահամի հետ։ Որդիս,
հայրը։ Իսահակ, բեր այդ խոյին, և մենք կզոհաբերենք նրան որպես ողջակեզ։ Տերը հոգաց։ Երկրի բոլոր ազգերը կորնվեն քո սերունդներով միայն նրա համար, որ դու հնազանդվեցիր ինձ։ Աստված թույլ չէր տա, որ Իսահակին ինչ-որ բան պատահեր։ Ինչ։ Միևնույնն է զոհաբերվելու էր այդ խոյը։ Չես հասկանում, Ջոյ։ Ուզում ես ասել դա փորձություն էր։ Աստված ցանկանում էր իմանալ, թե արդյոք Աբրահամը կնվիրաբերեր իրեն այն, ինչ աշխարհում ամենից շատ էր Բայց սիրում։ նրա որդուն։ Վաու։ Նույնիսկ չեմ պատկերացնում, ինչ կորոշեին նման դժվարին իրավիճակում։ Այո, ես երբեք այսպես չեմ փորձվել։ Բայց գիտես, միգուցե հենց հիմա ես ավելի փոքրի մեջ եմ փորձվում։ Ողջույն։ Բարև ձեզ օրեր Սուիտմեն, ես Քրիս Քվանտումն եմ։ Քրիս։ Չգիտեմ, թե ինչպես շնորհակալություն հայտնել քեզ։ Քո արարքը իսկապես հրաշալի է։ Դե, շնորհակալ եմ, հրաշալի է։ Օհ, ես գրեթե մոռացել էի։ Հաստատ չեմ կարող ասել, բայց Հոլո 9 խաղի վերջին տարբերակը կլինի հանրախանութում մոտավորապես կեսգիշերին, եւ ես ողջ առավոտյան հերթ էի կանգնել վիճակախաղի թևնոց ստանալու համար։ Այժմ այն քոնն է։ Ես կարող եմ նոր խաղ շահել։ Հավատս չի գալիս։ Այնքան զվարճալի կլինի անցկացնել ողջ գիշերը հանրախանութի մոտ, եւ ես լսել եմ, որ նոր Հոլո 9-ի մեջ 2 անգամ ավելի շատ խաղեր կան։ 2 անգամ շատ ավելի խաղեր։ Ես արդեն ասել եմ, որ ներբեռնել եմ կիթառի աստղ խաղի վերջին տարբերակը։ Որ ծառայեմ միշտ քեզ